քանի օր առաջ առաջին անգամը լինելով հստակ բացատրել եմ, որը մեզ համար ոչ թե վերլուծություն է, այլ տեղեկատվություն, որ գալիս է արտ աշխարհից, ինչպիսին է լինելու մեր կյանքը։ Հայաստանը լինելով է որպես տարածք, առանց որևէ կիլոմետրաժի սահմանափակման, այսինքն կլինի 5000, թե 10000, թե 25000, թե 50000, ոչ մեկի համար կարևոր չի։ Եվ դրա վկայությունը տվել է այս մարդը, ասելով, որ 29800 քառակուսի անցել է ընդամենը մի երկու ամիս երևի այդ ընթացքում, եւ հիշեք, իր արբանյակներով ամբողջ խոսում են հանրային հեռուստատեսության, բան եւ այլն, խոսում են 29800, 29800, 29800, անցավ ընդամենը 2 ամիս, դարձավ 29743։ Այսինքն սա էլ է վկայում, որ կիլոմետրաժը այլևս կարևոր չի։ Վաղը կարող է գան, ասեն 28000, 25000, 24000 եւ այլն։ Առաջին։ Երկրորդ, փողերի լվացման տարանցիկ միջանցք կամ ընդհանրապես միջավայր, վայր։ Երրորդ, թմրանյութերի տարածման, տարանցիկ, տեսնում ենք, չէ՞, մեր իրականության մեջ ինչ է տեղի ունենում։ LGBT-ների բուծման վայր, գունավոր հեղափոխությունների ճամբար, փորձարկման, տեխնոլոգիաների եւ այլն կիրառման վայր, ընտանիքի մոդելի, այսպես ասած, նոր մոդելի դարձյալ բուծման, ձևակերպման, փորձարկման վայր։ Այս հինգը ամենակարևորներն են, այն մնացածի մասին էլ չեմ խոսում։